Ջղազտման հետևանքով որոշում էր արվել, համենայն դեպս մենք չենք որևիցե կերպ արդարացնում այն մեթոդը, որով այդ հաշվեհարդարը տեղի ունեցավ։ Ըստ իսկասությունը վատտարանա եւ ոչ չի բարելավի, փաստային է, որ արտակարգը շարունակվի։ Il y en a toujours, moins peut-être, mais il y en a toujours. Tagabin կորությունի ոչ չի չավելնար, այսինքն չի հզորանար արտակարգի շարժումը, բայց Tagabin կորությունի։ Alors il serait erroné de dire qu'ils viennent tous pour des raisons politiques. Սխալ է եղել, որ բոլորը քաղաքական պատճառներով կան։ Mais ils viennent pour des raisons structurelles. Գառուցային պատճառներով կան։ Et dans le cas particulier de l'Arménie, l'économie et le politique sont intimement liés. Եվ Հայաստանի բանակային տնտեսությունը եւ քաղաքականությունը սերտորեն առնչված են։ Puisqu'au niveau économique, on est dans une économie fermée. Տնտեսությունը փակ տնտեսությունն է։ Et en cela, le régime de blocus finalement arrange un certain nombre de personnes en Arménie, l'oligarchie pour ne pas la nommer. Եվ այսօր Հայաստանի շրջապատում ծերնդու եւ որոշ շրջանակներու։ Alors je disais avant de venir, pour tout vous dire, un rapport qui précisait que les ex-pays de les 15 républiques ex-soviétiques, l'Arménie est celle où il y a une situation de monopole dans certains domaines, qui est la plus prégnante. Il y a des situations de duopole aussi, ce qui veut dire concrètement qu'on a une économie qui est cadenassée, et que le statu quo concernant l'enclave du Haut-Karabakh, qui engendre notamment le blocus économique, il favorise le maintien au pouvoir de ces communément 30 familles oligarchiques, représentant l'oligarchie. Այստեղ կան առաջ զեկույցը գարտայի, դերակի գարտայի, որում մեջ կսվեր, որ Հայաստան նախկին սովետական հանրապետություններում այդ միակ երկիրն է, որում մեջ այս մագարտագի մենիշխանություն գոյություն ունի, մոնոպոլներ գոյություն ունի։ Երկու օլիգարխներ կհամաձայնին շուգան իրարու մեջ բաժնելու համար։ Այդ գաղթուրի բարական, օրինակ հատկանշական է, այնպիսի գացություններու ու ընկերությունները, որոնք ուզեն Հայաստանի մեջ հաստատվել, կվտանգեն դերում վրա գոյություն ունեցող այդ մենադիրական համակարգը եւ դժվարություններով կհանդիպին, մինչեւ որ կարողանան հաստատվել երկրի մեջ։ Իրավական կետնի վրա Հայաստանը երկար համաձայնություններ կընկածե միջազգային հաստատություններու հետ։ Mais ce qui compte pour l'effectivité d'un état de droit, c'est pas tant de signer des documents internationaux qui promeuvent la défense des droits de l'homme, mais les pratiques de ces instruments. Et c'est là où le bas blesse pour ce qui concerne l'Arménie, parce qu'il n'y a pas d'effectivité d'accès à une justice indépendante pour un citoyen arménien qui est confronté à... Donc, c'est une notoriété que dans les commissariats de police, la torture continue d'être pratiquée à une certaine échelle. Je ne dis pas que c'est tout le temps, évidemment, mais enfin. Et malheureusement, ce qui avait pu être perçu à un moment comme une solution possible, savoir le recours à la Cour européenne des droits de l'homme à Strasbourg, qui peut être saisie par des justiciables arméniens se plaignant de violation de cette Convention européenne des droits de l'homme, s'avère en pratique finalement assez peu porteuse de succès.
հույսեր ներշնչեց Հայաստանի քաղաքացիներու, որ եթե իրավազրկված քաղաքացիմը բուզեր թիմել այդ միջազգային ադյանին, կարող է թիմել, բայց այդքան ալ երևի դժվար է հիմա մանրամասնել։ Այսքան իրավունքներու Եվրոպական համաձայնագիրը իր հաջողության զոհը դարձած է։ Այնքան երկիրներ կան, որոնք ստորագրած են այս համաձայնագիրը, որ Եվրոպական դատարանը, մարդկային իրավունքների դատարանը գկած է այդ թիմողներու զարգության տակ, թիվի զվանշանի տակ։ Որովհետեւ քաղաքացին կարողանա թիմել Եվրոպական մարդկային իրավունք ադյանին, պետք է Հայաստանի թադա իրավական ամբողջ համագարկեն անցածլա, այսինքն մինչև վճռապետ ադյան պետք է երթար եւ վճռապետ ադյանի որոշումեն վերջ ամսվա ընթացքին պետք է թիմել Եվրոպական ադյանին։ Ուրեմն ծեզի այս խոսքերու այսպես պատկերազարդ հասարակություն դառնալու համար կարող ենք ասել, որ 2014 թվականին 1040 Հայաստանի քաղաքացիներու թիմումներու վրա միայն 4 ընդունելի գտնված են Եվրոպական դատարանի կողմէ։ Ինչ-որ գնշտամագերու միայն 4 պիտի քննվի, 4 տարականերու պիտի քննվի։ Այն մեծ հույսերը, որոնք գաբած էինք Եվրոպական ադյանի թիմերու կարելիության քաղաքացիներու կողմէ, իսկապես իթերև ելած են այդ հույսերը, որովհետև կարելի է երևակայել, որ Հայաստանի իշխանությունները կգնան դարին մեկ կամ երկու անգամ դադարեցվի Եվրոպական ադյանի կողմէ, մարդկային իրավունքների ադյանի կողմէ, մեծ տարբերություն չներ Հայաստանի համար ադիգա եւ պետք եղած ջնշումը չի գործածվել Հայաստանի թադա իրավական համագարկի վրա, որովհետեւ արդար թադա իրավական համագարկի գոյություն ունենա։ Օրինակ Երևանի կենտրոնեն, այսինքն նշանավոր ֆիզիկային ողոդայի նախին բնակիչներն մեկը, որ թիմած է Եվրոպական ադյանին, իր վդարման թեմ այսպես պամը ստանալու, իր արտադրությունը ստանալու, չերտերելու, կան երկար դարիներ է դերջ 34,000 եվրոյի հադուցման իրավունքն ստացած է, որ իսկապես զավելի է, եւ տեսնենք թե այդ մարդիկ ինչ պայմանների մեջ դուրս դարված են։ Արտաքին աստակները, որոնք մասին կարելի է երևակայել, կարելի է հուսալ, որ կգնային որոշ չափով ջնշում գործածել Հայաստանի ներքին համագարկի վրա, ըստ երևույթին անիմաստ է անհուսալ։ Alors je dois dire qu'il y a de très bons avocats en Arménie, une jeune génération, qui justement a grandi avec la maîtrise de cette Convention européenne des droits de l'homme. Mais le problème, c'est que pour que le droit soit appliqué, ça ne suffit pas qu'il y ait des bons avocats qui présentent d'une manière rigoureuse les arguments de leurs clients. Faut-il encore qu'en face, il y ait des juges qui écoutent les arguments, qui soient véritablement indépendants et qui rendent des décisions en pleine conscience, de manière souveraine. Or, il n'y a pas ça aujourd'hui, malheureusement, en Arménie. Շատ լավ պատրաստված փաստաբաններ կան Հայաստանի մեջ, որոնք շատ ճիշտ ձևով գնան ներկայացնել հայցերը, բայց բավարար չէ, որովհետև երբ երկրի մեջ անողնագալ, անգախ արդարադատական սիստեմը գոյություն ունի, մասնավորապես խոսենք թադավորներու մասին, այնքան ադեմ, որ այդ պետք եղած թադավորները չգան Հայաստանի մեջ, փաստաբաններու կարողությունը կամ կարողականությունը անօգուտ է։ Իսկ եւ պատահի, որ թադավորներ գտնվին, որոնք սկսին իսկապես անգախ ձևով իրենց վճիրները արձակել, կամ դերապոխվին, կամ պաշտոնանք կլան և ուրիշներու կողմե կփոխարինվին ուրիշ թադավորներու կողմե, այնպես որ վերականգնամ մեկ նախատեսություն առաջ Վարոն Մասրանյանի խոսքին,
եթե շարժումը բիլա, եթե փոփոխություն բիլա, երկրին ներքեն պետք է նա փոփոխությունը։ Արդյոք ճնշումների վրա կարելի չէ մեծ կուսակցություն ունենալ։ Je vous remercie de votre attention. Merci, շնորհակալություն։ Լոհանը գսե, որ անշուշտ ինչպես լսեցաք առաջ, այս իր ելույթը լուծումներ առաջարկող ելույթ չէ, բայց հարցեր տնող ելույթ է, հարցադրություններ նոր ելույթ է, եւ ինչ որ տեսանք այս պատկերներում, որ անընդունելի է, միաժամանակ գիտենք, որ այս բոլորը նաեւ համագործի խնդիրն է, համագործն է, որ խնդրարարակայ է։ Գիտենք, որ համագարկը պատկած համագարկ է, գաշարագերության համագարկը գոյություն ունի, գիտենք, որ ազատությունները գաշկանցված են, գիտենք, որ մամուլը գաշկանցված է, գիտենք, որ այս բոլորը գիտենք, բայց ինձ կուզեմ մատնանշել ուրիշ երևույթը, քաղաքական թեմքերու ամենազանոթ թեմքերու որակավորման եւ որակի խնդիրը կա։ Լևոն Տեր-Պետրոսյանի քաղաքական քիզին թեմերի եւ լագավին թեմեն, բայց այնպես կթվի, թե այդ տարիներում որոշ որակ մոկոլություններ քաղաքական մարդոց մեջ, օրինակ որոշ մտածողություն մգար, քաղաքական մտածողություն մոկոլություն ուներ, այսօր այդ քաղաքական մտածողությունը չգա։ Լոռան Էլիկյան գսե, որ կտեսնեմ, որ սրահի մեջ գտնվող ներկաներում մեծ թիվով Հայաստանեն կախտած հայեր կան, հայերենիցներ կան, ուզեի բարձրապես ֆրանսացի գարձիկը տալ, ֆրանսական գարձիկ մտալ Հայաստանի այսօրվա վիճակի մասին, նույնիսկ եթե գրնակ այս մեկը ցեզ անանքսացնել։ Այն, որ Հայաստանի մեջ իրավիճակը շուրշի երկրներեն ավելի լավ է, մեկ, երկրորդ, քաղաքական, այսպես ինչպես ասենք, քաղաքական ոչ թե համակարգի, քաղաքական կյանքի, ասենք, բացառացումը որոշ շապով ընդհանուր երևույթ է շատ մի երկրներում մեջ, այսօր կգնանք նույն բանը ասենք Ֆրանսիայի մասին։ Այն մեծ տարբերությամբ, որ Ֆրանսիան մեծ երկիր է, Ֆրանսիայի մեջ ես մեկ տար ավելցնեմ ասացին վրացած Ֆրանսիայի մեջ ինստիտուցիոններ կան, ինչ որ է, պետական հաստատման մոկոլություն ունի, մարմիններ, գարնից եւ այլն գոյություն ունի, եւ նվազ զգալի է Ֆրանսիայի մեջ այս բացառացումը, հետևաբար մենք գնանք խոսել Հայաստանի մասին, բայց պետք է նաեւ նկատի առնել, որ հարաբերական է հասկացությունը Հայաստանի մեջ, մենք նույն կացության մեջ կգտնվենք Ֆրանսիայի մեջ, թեև նույնքան զգալի չէ, որովհետեւ շատ ավելի հզոր երկիր է, շատ ավելի մեծ երկիր է, շատ ավելի հարուստ երկիր է եւ շատ ավելի հին պետություն է Հայաստանի Ֆրանսիայի պետությունը։ Գիշե որ գացություն, քաղաքական գացությունը սարած գացություն է։ Ուրեմն այս գացությունները դուրս գալու համար միջոցներ պետք են։ Եթե միջոցները հեղափոխության ձևով պիտի տեսնենք, հեղափոխության միջոցով պիտի տեսնենք, վտանգներով լեցուն մեկ բաներ։ Այսինքն հեղափոխությամբ այս գացությունը փոխելը մեծ անագնդալներու արժե դրնացներ, օրինակները, որոնք կրավ Սուրիա, Լիբիա, Եգիպտոս եւ այլն, Վրաստան եւ այլն եւ այլն։ Ուրեմն այս բոլոր երկրներում մեջ կամ ավելի բռնատիրական գաղթեր եկան, կամ երկիրը մասնատվեցավ, կամ քաղաքացիական պատերազմներ ունեցավ եւ կամ այս գացություններու առջեւ ինչ կարելի է երևակայել, ինչ ծեր կարելի է երևակայել, որ Հայաստանի այսօրվա ներքին քաղաքական գացությունը հարելավի, ոչ միայն փոխվի, հարելավի եւ ժողովուրդը իր իրավունքներում դերադիրանա։ Մինչև այս նույնպես մի քանի պնդումներ եղան, որոնց կուզեի արձագանքել, նախ ասվեց, որ քաղաքական մտածողություն կար, որը հիմա չկա 90-ական թվականներին։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ 90-ական թվականների կամ 80-ական թվականների վերջին սովետական խորհրդային միության փլուզման ժամանակ այն շարժումը, որը առաջացավ, իր առջև դրել էր Արցախի միացման խնդիր, ուրիշ անկախության խնդիր անգամ դրված չի եղել։ Եվ այդ պայքարը, որը
ժողովուրդը բազմահազար զոհեր տվեց եւ բազմահազար, շատ ավելի շատ վիրավորներ տվեց, խոսքը 5000-ից ավել զոհերի, 12000-ից ավել վիրավորների, հազարավոր ընտանիքների խեղված ճակատագրերի, զոհողությունների, մարդկանց տարբեր տիպի, ես չեմ ուզում հիմա նորից անդրադառնալ դրան, այդ ամբողջը արվեց եւ հայ ժողովուրդը մենք կարող ենք 25 տարի հետո արձանագրել, որ ազատագրել է Արցախը։ Սա իսկապես արժեք է, որը ձեռք է բերվել այս 25 տարիների ընթացքում, բազմաթիվ զոհությունների գնով։ 25 տարվա արդյունք դրական կարելի է համարել հաղթական ոգին, մարտական ոգին ժողովրդի, որ հաղթանակած ժողովրդի դեռևս ոգի է, այսինքն այն Արցախում ձեռք բերված մարտական այդ ոգին դեռևս ժողովրդի մեջ կա Հայաստանում, ես ներառյալ Արցախը։ Հաջորդ դրական արժեքը, որ 25 տարվա ընթացքում մենք պիտի արձանագրենք, դա միակ կարելի ասել ոչ դեկորատիվ ինստիտուցիոնի հարցն է, որը Հայաստանում ստեղծվել է, դա բանակն է։ Մենք ունենք, ինչքան բոլոր թերություններով հանդերձ, ունենք բանակ։ Եվ չորրորդը դա նոր սերնդի, փաստորեն 25 տարվա ընթացքում առաջացել է նոր սերունդ, որը խորհրդային կարգերից տարբեր կարգերի մեջ է մեծացել եւ այլ մտածողություն ունի։ Բոլոր քաղաքական որոշումները, որոնք արվել են 90-ական թվերի սկզբից մինչև օրս, բոլորը սնանկ որոշումներ են, որովհետև արդյունքում սնանկացած արդյունքներ ունենք։ Լինի տնտեսություն, դատաիրավական համակարգ, պետականաշինություն ամբողջությամբ։ Ուրեմն մենք ունենք մի, այսպես ես կհամեմատեի մեր պետությունը ընկերության հետ, որը սնանկացման ճանապարհին է, սնանկանում է։ Սնանկացվող ընկերությունների հետ երկու ճանապարհ կա, կամ լիկվիդացիա են անում, որպես ընկերություն, ասում են, որ վերջացավ ընկերությունը, կամ վերապրոֆիլավորում են, վերցնում են այն դրականը, որ կա այդ ընկերության մեջ, մենեջմենթը փոխում են, վերապրոֆիլավորում են որպես նոր ընկերություն։ Սա ճիշտ է նաև պետությունների համար։ Մեր պետությունը այս սնանկացած վիճակում վերաֆորմատավորման խնդիր ունի։ Ահա, ուրեմն այս մտածողությամբ նշանակում է, որ քաղաքական նոր սերնդի խնդիր կա Հայաստանում, որը ամբողջությամբ տարբեր է նախորդ սերնդից։ Ես համաձայն չեմ Լորանի այն պնդման հետ, որ Հայաստանի վիճակը շրջակա երկրներից ավելի լավ է։ Ինչի հետ համեմատենք, տնտեսական վիճակի համեմատենք, շատ ավելի վատ է։ Համեմատենք քաղաքական առումով Վրաստանում տեղի ունեցած process-ները, որոնք ինչքան էլ մենք ասենք, որ իրենք հողեր կորցրեցին, իրենք հողերը կորցնելուց հետո են հեղափոխություն արել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այդ ընթացքում Սաակաշվիլու վերադարձից հետո իրենք հողեր ձեռք բերեցին, ոչ թե կորցրեցին, կորցրած հողեր էին։ Սաակաշվիլուն հաջողվեց այդ կորցրած հողերի փոխարեն $10 միլիարդ ստանալ։ Ուրեմն Աբխազիան եւ Օսետիան միջև Սաակաշվիլի, միջև հեղափոխությունը արդեն կորցրել էին իրենք։ Եվ իրենք կորցրած հողի փոխարեն $10 միլիարդ փող ստացան։ Իսկ Աջարյան, որ կորցված էր, հետ բերվեց։ Այսինքն, եթե Սաակաշվիլու արդյունքները ամփոփելու լինենք, քաղաքական այն փոփոխությունները, որը Սաակաշվիլին բերեց, համեմատելով Հայաստանի հետ վերջի տարիներին, անհամեմատելի լավ վիճակում Վրաստանը հայտնվեց։ Հաջորդ պնդումը, որ քանի որ Հայաստանը նոր պետություն է եւ ուրեմն պետք է ներողամիտ լինել քաղաքական այս թերությունների համար, որը եղել է, ես նույնպես վիճարկում եմ, ինչու՞, որովհետեւ կա մի այսպիսի հեքիաթ, համեմատեմ հեքիաթի հետ, մեր հայկական ժողովրդական հեքիաթներից Զանգի զրանգի հեքիաթը կա, որտեղ երեխան, որը ծնվում է, իրեն սնում են, կարծում են, որ երեխա է, բայց իրականում հրեշ են մեծացնում, եւ այդ հրեշը, երբ որ մեծանում է, արդեն սկսում է ուտել ընտանիքի անդամներին։ Մենք մեր գլխին հրեշ ենք մեծացրել Հայաստանում, օլիգարխիան Հայաստանի դա հրեշ է։ Ուրեմն այս վերջի բախումը, որ եղավ Գագիկ Ծառուկյան, Սերժ Սարգսյան, իշխող կուսակցության հանրապետականների փոխնախագահը այսպիսի համեմատություն օգտագործեց, ասեց մենք հրեշ ենք ստեղծել, իրենք ասեցին, մենք հրեշ ենք ստեղծել, եւ այդ հրեշին պետք է քիմիա ընդունի,
այսինքն այդ ուռուցք է, որին քեմոթերապի պետք է անել ամբողջությամբ վերացնելու համար։ Սա իրենց խոսքերն եմ ասում։ Գագիկ Ծառուկյանի մասին է խոսքը։ Գագիկ Ծառուկյանի մասին է խոսքը, բայց սա ոչ թե Գագիկ Ծառուկյանի մասին է, սա այդ առաջացած հրեշը իր ժողովրդի նկատմամբ քեմոթերապի է ուզում անել, հասկանում եք։ Իրենք հայտարարում են, որ իրանք քեմոթերապի պիտի անեն ամբողջ այ ժողովրդին եւ վերացնեն ամբողջ դիմադրությունն ու իմունիտետը Հայաստանի։ Եվ այս ինչ որ դուք տեսաք, եթե իրենց հաջողվի հրեշացնել մեր շարժումները, որոնք կան Հայաստանում, իրենք վերացնում են ամբողջ իմունիտետը եւ դրանից հետո ինքնալիկվիդացիայի է գնում հայկական պետությունը, որտեղ Արցախը հանձնելուց հետո Հայաստանի Հանրապետությունը ռազմավարորեն չի կարող լինել որպես անկախ պետություն։ Մենք կանգնած ենք արտակարգ իրավիճակում, արտակարգ լուծումների առաջ։ Այս սա պետք է գիտակցենք այսօր եւ գալով ձեր վերջի հարցին, որը դրեցիք հեղափոխությունների մասին, ես ուզում եմ այսպիսի մի բան ասել։ Կա ուրեմն ամբողջ գունավոր հեղափոխությունների նկատմամբ եւ գալով վերջի հարցին գունավոր հեղափոխությունների մասին ներառյալ արաբական գարունը, արևելյան Եվրոպայի ուրեմն տարբեր գունավոր հեղափոխություններ ներառյալ Վրաստան, Ուկրաինա եւ այլն, այստեղ ես ուզում եմ անպայման ընդգծեմ, որ երկու հայացք կա այդ գունավոր հեղափոխություններին, դրսից եւ ներսից։ Դրսի հայացքը երկու տարբերակ ունի, մեկը արևմուտքից, մեկը Ռուսաստանից։ Արևմուտքից դա դիտվում է որպես լիբերալ դեմոկրատական հեղափոխություններ, իսկ այսինքն հյուսիսից դա դիտվում է որպես արևմուտքի դավադրություն, որը դրսից է արվում։ Անկասկած կան դրսի ուժեր եւ արևմուտքից եւ հյուսիսից, որոնք եւ նաեւ ինչու՞ չէ Թուրքիայից, որոնք մասնակցում են այդ process-ներին տարբեր երկրների ներսում, բայց եկեք հիմա 100-ամյակին ընթառաջ, երբ որ մենք բոլորս խոսում ենք հայկական ցեղասպանության մասին, ուշադրություն դարձնենք, որ դա ընդամենը առաջին համաշխարհային պատերազմի կոնտեքստում է տեղի ունեցել եւ առաջին համաշխարհային պատերազմի արդյունքներն են, որոնց հետևանքները ոչ միայն մենք ենք որպես հայ զգում, թե լինի դա Արևմտյան Հայաստանի հետ